Երեկ Star News-ը բացառիկ կերպով հայտնել էր այն մասին, որ դերասան Խորեն Լևոնյանը և դերասանուհի Էմմա Ազիզյանը ընտանիք են կազմել։ Չնայած տարատեսակ քննարկումներին ու ասեկոսեներին, սիրված դերասանն ու նրա ընտրյալը ընտրել էին հայկական ավանդական բոլոր տարրերին համապատասխան հարսանիք։ Դե իսկ երեկոյի ավարտին էլ զույգը կտրել է տոնական տորթը և խմել շամպայն։ Իսկ մենք առաջարկում ենք դիտել այդ բացառիկ կադրերը։ Հավելենք նաև, որ օրվա ընթացքում Խորեն Լևոնյանը նաև իր սիրելիի համար երգ է կատարել։ Նա երգել է «Երևանի սիրուն աղջիկ» երգը։ Առաջարկում ենք դիտել կադրերն առանց մեկնաբանության։ Ձեռքիս անուշ պապոն, քեզ եմ ես կանչում, արի նազով, արի պապոն, ինչ ես ինձ տանջում։ Ինձ պես սևում ես, ջայլյարում ես, Երևանի սիրուն աղջիկ, ինչ դատում ես։ Starnews.am-ի բացառիկ տեղեկություններով՝ դերասանը և նրա կինը, դերասանուհի, երգչուհի Էմմա Ազիզյանն արդեն մի քանի տարի է, ինչ միասին աշխատում են։ Զույգը սկսել է համագործակցել 2021 թվականին՝ Խորեն Լևոնյանի «Հույս» ալբոմի շրջանակներում։ Էմման որպես վոկալիստ բեմում եղել է Խորեն Լևոնյանի կողքին, իսկ ժամանակի ընթացքում նրանց մեջ ձևավորվել է մեծ սեր։ Հավելենք նաև, որ Էմման հեռուստադիտողին հայտնի դարձավ նաև «Չորս երազանք» և «Հոթել Գրանդ» նախագծերից։ Հավելենք նաև, որ հատկապես վերջին շրջանում զույգը հաճախ էր տարբեր միջոցառումների ժամանակ միասին ներկայանում, ինչը չէր վրիպել հանրության աչքից։ Իսկ մենք շնորհավորում ենք զույգին ամուսնության օրվա կապակցությամբ և մաղթում ենք նրանց անսահման սեր և երջանկություն։ Եվ ինչպես արդեն հասցրեցինք նշել, արդեն տևական ժամանակ է, ինչ քննարկվում է Խորեն Լևոնյանի և Լիկա Մեսրոպյանի ամուսնալուծությունը։ Մինչ այս տված բոլոր հարցազրույցներում և Խորենը, և Լիկան հրաժարվել են պատասխանել անձնական կյանքի հետ կապված հարցերին, սակայն դերասանն իր վերջին հարցազրույցում խոսել է նոր ընտանիք կազմելու մասին։ Star News-ը ներկայացնում է Խորեն Լևոնյանի խոսքը։ Հաղորդավարուհու այն հարցին, թե Խորենը մտածում է կրկին ամուսնանալու և երեխաներ ունենալու մասին, սիրված դերասանը պատասխանեց. «Հա, ինչի՞ չէ, ես կարծում եմ, այո, մարդ պետք է շատ երեխաներ ունենա։ Երբ մարդ ուզում է նորմալ ապրի, դա իր ընտրությունն է, ու ինքը պատասխանատու է իր ընտրության համար, ինչի պետք է վախենամ նորից ընտանիք կազմել»։ Ահա այսպես Խորեն Լևոնյանը հաստատեց իր և Լիկա Մեսրոպյանի բաժանությունը։ Հավելենք նաև, որ նրանք շարունակում են համատեղ հրապարակումներ անել ու ջերմորեն մեծացնել իրենց երկու որդիներին՝ Արամին և Արմենին։ Նշենք նաև, որ երբ Խորենի և Լիկայի առաջնեկը՝ Արամը, նոր էր ծնվել, և Լիկան, և Խորենը մասնակցում էին տարբեր հարցազրույցների և պատասխանում փոքրիկի հետ կապված հարցերին ու նաև պատմում իրենց անձնական կյանքի մասին։ Դեռ տարիներ առաջ Լիկան փոքրիկին նմանեցնում էր ամուսնուն։ Նա այս մասին խոսելով նշել է հետևյալը. «Արամի դիմագծերն ամբողջությամբ Խորենինն են, թեպետ առավոտյան, երբ արթնանում է, սուր աչքերով կարծես ինձ էլ է նմանվում»։ Խորհրդավորություն կա՞ երեխայի անվան ընտրության հարցում։ Ուզում էինք, որ անպայման հայկական անուն լինի։ Խորենն առաջարկեց Արամ, ես էլ համաձայնեցի։ Իր ազգում այս անվան հետ կապված ինչ-որ պատմություն կա, որն ինձ չի պատմում։ Ասում է, թե ժամանակը կգա և կպատմի որդուն։ Միայն գիտեմ, որ Արամ է եղել նաև Խորեն Աբրահամյանի հորեղբոր անունը։ Լիկայի համար որդին մեծագույն պարգև է։ Երբ մայրանում ես, երջանկություն բառն այլևս քիչ է արտահայտելու համար այն բերկրանքը, որը զգում ես։ Երջանիկ ես, որ ծնողներ ունես և լավ ամուսին, բայց երեխայի պարգևած զգացողությունները այլ են, անկեղծացել էր Լիկա Մեսրոպյանը։ Նրա խոսքով, Խորենն աշխարհում բոլորից շատ իր որդիներին է սիրում։ Հոգատար և ուշադիր հայր է։ Ինձ պատմել է, որ վախեցել է առաջին որդուն գրկել նորածին ժամանակ։ Ես կոտրեցի այդ վախը՝ երեխային շատ հանկարծակի գիրկը դնելով, անկեղծացել էր Լիկան։ Խորերին բնութագրելիս Լիկան նշել է, որ նրա գլխավոր հատկությունը մաքրասիրությունն է և ոչ միայն միջավայրում, այլև մարդկային հարաբերությունների մեջ։ Նա պարզապես պահանջում է անկեղծություն բոլոր հարաբերություններում։ Մեր ընտանիքն իսկական հայկական ընտանիք է, որտեղ ամուսնու խոսքը գլխավորն է և վճռորոշը։ Միշտ դեմ եմ եղել հայկական ավանդույթներին, բայց նրա հետ այդ ամենը փոխվեց։ Հիմա սկսել եմ սիրել անգամ հայկական երաժշտությունը, որը նախկինում չէի սիրում։ Ճիշտ է, դեռ 1,5 տարվա ամուսիններ ենք, բայց աշխարհընկալումս ինչ-որ չափով արդեն փոխվել է։ Տարիներ առաջ նույն հարցազրույցի ժամանակ Լիկան նաև պատասխանել էր այն հարցին, թե ինչու հրաժարվեց դերասանուհու կարիերայից։ Եթե Խորենի կինը չլինեի, գուցե համաձայնեի, որ դերասանը գնահատված չէ մեր երկրում, բայց հիմա այդպես չեմ կարծում, քանի որ տեսնում եմ տաղանդավոր մարդու, ով գնահատված է։ Իհարկե, կան բացառություններ։ Խաղալով բավական լուրջ դերեր, միևնույն է, իմ տաղանդը բարձր չեմ գնահատում, և դա է պատճառը, որ այսօր այդքան հայտնի չեմ և որպես դերասանուհի այդքան չեմ գնահատվել։ Ինձ երբեք դերասանուհի չհամարեցի, քանի որ իմ պահանջն այդ մասնագիտությունից շատ ավելի բարձր է, անկեղծացել էր Լիկա Մեսրոպյանը։ Դե իսկ Star News-ն այս հոլովակի համար առանձնացրել էր այսքանը։ Ձեզ ենք ներկայացնում նաև մի քանի այլ տեսանյութ Լիկայի և նրա որդու մասնակցությամբ։ Լավ ենք, իմ աղջիկը քեզ այնքան ա սիրում։ Եղակում դուք իրար հետ նկարվել եք։ Հիշեցի։ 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 Հիմա քեզ տեսել ա ուշքիղա, կարմր ասում, հապշտա, ես իրար հետ նորից նկարվել։ Արի, մենք համ Գեղարդում, համ Ջերմուկում, իմ տղան ա։ Առաջին անգամ ա Ջերմուկում։ Առաջին անգամ ճիշտ ասաց։ Հա, շարունակենք, ջրերի փորձարկում էինք անում, չհասցրեցի ասել։ 45 աստիճան, արդեն ավելի ժանգ ա, համ է, բայց ասա տեսնես Լիկա ում ես ասում, բոլորը գիտեն, տես մարդ կա, որ չգիտի։ Ոնց ա համը քեզ համար։ Շատ համով է։ Կարևորը, որ օգտակար է, Արամ, դե արի իրար հետ մի հատ բոլորին ցանկանանք լավ օր, ուրախ օր, համեցեք ջերմուկ, ջերմուկում ամեն ինչ լավ ա, հանգիստ ա, ուրախ ա, մաքուր ա, հով ա։ Մամա, մինչև դեռ չեն գնում։ Բավական ա։ Մամ, յոթը։ Пока։ Пока։ Վստահ եմ, բոլորի տանջում է այս հարցը, ինչպես ջեռոցի դռան երկու շերտի արանքը մաքրել։ Դուք երևի դանակով էս հատվածներից մտնում եք, հա, և սկսում եք մաքրել։ Ժամանակի ընթացքում գոլորշին կուտակվում է այս երկու շերտի արանքը և եթե տեսնում եք, հա, լույսը վառեմ, չգիտեմ, հետքեր են, որը որ ոչ դրսից ա մաքրվում, ոչ ներսից։ Հիմա ինչպես սա անել շատ արագ և հեշտ։ Տեսեք, արի մոտիկ, այստեղ այսպես փականներ կան, բացում եք, ջեռոցը նորից դուռը փակում եք, բարձրացնում եք վերև, այսպես փոկում եք դուռը, Ես էս կանա փողոցում քայլել, հետաքրքիր պայուսականով։ Բացում եք, քանդում եք, այս շերտը հանում եք, մաքրում եք, նորից անպայման, տեսեք, այստեղ նշանը կա, այ այս նշանները չեք մոռանում։ Ինչ տեսքով ա եղել, նորից վերադարձնում եք, հավաքում եք, հետո նայեք, նորից դուռը հիմա ոնց են գցում։ Այս երկարուկ մասերը նորից մտնում եմ հետ, դուռը փակեցի, զգույշ ստեղից բռնելով բացեցի, փականները փակեցի և վերջ։ Մի հատ էլ տարբերակ, եթե ուզում եք մաման ջղայնանա մի քիչ, երեխեք ձեր հետ են, այս փականները բացում եք ու փակում եք, ջեռոցի դուռը բաց ա մնում, դնում եք, մաման գալիս ա որ փակի, ու չի փակվում, ու չի փակվում, բայց կարող ա ոտքին են լինի, զգուշ եղեք։